խոսող արցանը։ Թրիչկի ժամանակ նստած օդաչում շատ զբաղված էր։ Այդ եղանակին անդոր ակնկալել չէր կարելի։ Նա փորձում էր թռչել փողոցի մեջտեղով, որ տրամվայի լարերի մեջ չխճճվի և որևէ շենքի չդիպչի։ Վերջապես քթից մի քիչ հեռու տեսնի, որովհետև ձյունը փակել էր օդաչուի խցիկի պատուհանները։ Հետաքրքիր է, այդ տարեց տիկին ինչպես է հասարակ ավել հեծած անփորձակ թռչում։ Եթե ես նորագույն սարքավորումներով հագեցած սավառնակով ամեն վարկյան ցած ընկնելու վտանգի եմ ենթարկվում, շատ կուզեի իմանալ, մտածում էր խիզախ օդաչուն, հիմա որ կողմը գնամ, չեմ կարծում, որ Ֆրանչեսկոն հետ կթողած լինի ամպերում, ինչ անեմ, ինձ թվում է ներքև պիտի իջնեմ։ Նա սկսեց դանդաղ ցած իջնել, բայց անմիջապես ստիպված եղավ նորից բարձրանալու, որպեսզի վայրեջք չկատարի գիշերային պահակի գլխին, որը դժվարությամբ ձյունն էր ճեղքում իր հեծանիվով։ Միգուցե դա հենց այն պահակն էր, որ տարավ դեղցանիկին։ Որոշ ժամանակ անց օդաչուին թվաց, թե գիշերն ավելի լուսավոր է դարձել։ «Երևի ես մի մեծ հրապարակ եմ հասել», ասաց նա ինքն իրեն, «մի անգամ էլ փորձեմ վայրեջք կատարել»։ Այս անգամ նրա առջև հսկայական մութ ստվեր հայտնվեց և մի բամբ ձայն ասաց. «Հեյ, սինյոր օդաչու, խնդրում եմ այս կողմ եկեք»։ Նստած օդաչուն բարկանաբար որոշում ընդունեց. «Կձևացնեմ, որ չլսեցի, ես այս կողմերում ոչ ոքի չգիտեմ և տհաճ պատմության մեջ ընկնել չեմ ուզում»։ Դեռ չէր ավարտել իր միտքը, երբ հսկա մի ձեռք զգուշորեն վերցրեց սավառնակն ու իրեն մոտեցրեց։ «Կորած եմ, վառվեցի»։ Բացականչեց նստած օդաչուն։ «Ես ոչ վառարան եմ, ոչ էլ ջեռոց», ասաց խորհրդավոր ստվերի տերը։ «Ես ուղակի բրոնզե արձան եմ, որն անշարժ կանգնած է հրապարակի կենտրոնում և ձեզ տապակելու ոչ մի մտադրություն չունի»։ Նստած օդաչուն թեթևացած շունչ քաշեց և վերջապես համարձակվեց նայել այն ուղությամբ, որտեղից գալիս էր ձայնը։ Նա տեսավ մի մեծ, բայց բարհեոքի դեմք։ «Դուք ով եք»։ «Արդեն ասացի, ես հուշարձան եմ. Նախկինում ես հայրենասեր էի, առաջնորդում էի ռազմիկներին և ձիուս հեծած հայրենիքն ազատագրելու կոչանում»։ «Դուք հիմա էլ եք ձիու վրա»։ «Այո, ձին բավական մեծ է, ինչպես չտեսակ նրան»։ «Ես բարձր էի թռչում, հիմա եթե թույլ կտաք, ես կթռչեմ ձեր գլխավերևում, մի քանի պտույտ կգործեմ, որ ձիուն ավելի լավ տեսնեմ»։ «Ինչ կարիք կաշտապելու»,  ժպտաց արձանը։ «Մի րոպե էլ մնացեք, մի քիչ զրուցենք»։ «Այնքան հազվադեպ եմ խոսում որևէ մեկի հետ, որ լեզուս փայտացել է և շրթունքներս հազիվ են բացվում»։ «Ես վաղուց էի լսել ձեր սավարդակի դզոցը, իմիջայլոց ականջներից չհավատացի, ճանչ այս եղանակին»։ «Այ քեզ հրաշք, երդվում եմ, երբեք այսքան փոքր ինքնաթիռ չեմ տեսել, միայն երեխաների ձեռքներին»։ Նստած օդաչուն ազնվորեն խոստովանեց, որ իր ինքնաթիռն էլ խաղալիք է, և երկու բառով հայրենասերին պատմեց կատարվածի և երկնագույն նետի մասին։ «Շատ հետաքրքիր է», ասաց հայրենասերը, ուշադիր լսելով օդաչուին։ «Ճշմարտացի պատմություն է, ես էլ երեխաներին շատ եմ սիրում, լավ եղանակին շատ երեխաներ են խաղում ինձյու ոտքերի մոտ, հիմա ձյուն է եկել և նրանք ինձ մենակ են թողել, բայց դա բնական է և ես չեմ նեղանում. Ճիշտ է, կա մեկը, որն ինձ հաճախ այցելում է նույնիսկ այս եղանակին, թեև չեմ կարող հաստատապես ասել, որ նա հենց ինձ մոտ է գալիս, փոքրիկ տղա է, շականակագույն մազերով, ճակատին ընկած մազապնջով, գալիս է, նստում աստիճաններին, խորհում ինչ-որ բանի մասին, հետո հեռանում, եթե նա պոչ ունենար, կասի պոչը կախած գնում է»։ «Եթե նրանունը Ֆրանչեսկո լիներ, վերջապես մեր ընկերոջը կգտնայինք»,  հառաչեց նստած օդաչուն։ «Ինչ եք կարծում»։ «Դժբախտաբար ես երբեք չեմ լսել նրանունը. Գիտեք, սովորաբար մարդիկ սպասում են, որ ուրիշներն իրենց անունը տան, բայց այս տղան ինձ թվում է միայնակ է և այս կողմերում նրան ոչ ոք չի ճանաչում»։ «Միայն թե անունը Ֆրանչեսկո լիներ»,  նորից հառաչեց նստած օդաչուն։ Հանկարծ նրա գլխում մի միտք ծագեց. «Միայն մանրիկը կարող է այս խնդիրը լուծել, նա կհոտոտի աստիճանները և կասի, Ֆրանչեսկոն այստեղ եղել է, թե ոչ»։ «Լավ գաղափարը պետք է անմիջապես իրագործել, ես է ձեր ողջ խմբի հետ հաջիքով կծանոթանամ»։ Բայց մրմնջաց նստած օդաչուն և տխրեց. «Նա այստեղ ինչպես պիտի ինքներ, չէ՞ որ հետքերը կորչում են փողոցի մեջտեղում»։ Խոսող արձանը բեղի տակ քմծից աղտվեց. «Տեսնում եմ, դուք երեխաներին այնքան էլ լավ չեք ճանաչում»,  քաղաքավարի նկատեց նա։ «Այլապես կիմանայիք, որ նրանք սիրում են ճանապարհորդել
տրամվայի աստիճաններին կանգնած։ Այդպես անել չի կարելի, որովհետև արգելված է, բայց նրանք խախտում են կարգը։ Հենց նոր ես հիշեցի, որ շականակագույն մազերով այդ տղան տրամվայի աստիճաններին կանգնած երեք անցավ կողքովս և մի ոստիկան ստիպեց նրան իջնել։ Ուրեմն կասկած չկա, դա Ֆրանչեսկոն էր, ուրախ բացականչեց նստած օդաչուն։ Այդ դեպքում ժամանակ մի կորցրեք, շտապեք միսներին գտնել։ Քառորդ ժամից ողջ խումբը, բացի գեներալից և դեղձանիկից, թե ինչ պատահեց նրանց, արդեն գիտեք։ Արցանի պատվանդանի ավելի ճիշտ ձիու ոտքերի մոտ էր և անհամբեր սպասում էր մանրիկի վճռին։ Շնիկը նյարդայնացած վազվզում էր աստիճաններով ու այնպես հոտոտում, ասես ուզում էր պատվանդանը քիթը քաշել, չնայած որ այն մարմարից էր։ Նա երկար հոտոտեց, որովհետև ուզում էր վստահ լինել, որ չի սխալվել։ Նա արդեն զգացել էր Ֆրանչեսկոյի հնամաշ կոշիկների հոտը։ «Վերջապես մենք գտանք քեզ», ցնցում էր նա մտքում։ «Հա, ինչ?» խստորեն հարցրեց կեսմորուք նավապետը, որի համբերության բաժակն արդեն լցվել էր։ «Սա Ֆրանչեսկոն է», ասաց մանրիկը։ «Ուրա, 1000 երանկյունի կիտաձկներ»։ Ով գիտի, թե կեսմորուք նավապետ ինչի նկատի ուներ, երբ բանկարկում էր 1000 երանկյունի կետաձկներ։ Ձկներ, որոնք գոյություն չունեն, ոչ էլ կլինեն երկրից երեսին։ Ոգևորությունից չէր էլ հասկանում, ինչ էր ասում։ Խոսող արձան ուրախ էր, գիշերվա կեսին վերևից ձյունի միջից թնդաց նրա ծիծաղը, իջավ մինչև ձյու ոտքերը և դրանք սկսեցին դողալ։ «Լավ է, իմ Տեր Աստված», ասաց արձանը, «լավ է, շատ լավ, չափազանց լավ»։ Հրաձիգների գնդապետը որոշեց շուքով նշել այս իրադարձությունն իր նվագախմբի համերգով, և մի տարօրինակ բան կատարվեց։ Երբ հրաձիգները շեփորներով քայլեր քնչեցրին, հուշարձանի ձյու բրոնզե ոտքերը կտրվեցին պատվանդանից և սկսեցին խելահեղ պարել։ Տիկնիկները վագոներից դուրս նետվելով ծափ տվեցին։ Գնացքից իջան բոլոր զինվորները, հնդկացիները, կովբոյները, երկաթուղու աշխատողները և սկսեցին պարել տիկնիկների հետ։ Չէր պարում միայն նրա տիկնիկը, որովհետև նստած օդաչուն նրան պարի հրավիրել չէր կարող։ «Շատ լավ է, կեցեք», ասաց հուշարձան իր բամբ լայնով, «ինձ թվում է ապրիլի 25-ն եմ»։ Մանրիկն աչքը ճանապարհը չէր կտրում, ավելի ճիշտ քիթը չէր բարձրացնում, որ հետքը չկորցնի։ «Գնանք», ասաց նա, «Ֆրանչեսկոն սպասում է մեզ»։ «Գնանք, գնանք»։ Խոսող արձանը նրանց բարի ճանապարհ մաղթեց, և նորից փողոցներում ու պուրակներում, զբոսայգիներում և հրապարակներում սկսվեց փոքրիկ տղայի հնամաշ կոշիկների հետքերի փնտրտուքը։ Առաջ դեպի նպատակ։ «Սինյորա բարոնուհի, այդ նրանք են»։ «Կամաց Թերեզա, կամաց, թե չէ նրանք կլսեն ու կփախչեն»։ «Աստված ջանի, սինյորա», ձայնդ կտրիր ասում եմ, «թե չէ աշխատավարձը կիչացնեմ»։ Ձեր սպասուհին լռեց, եթե պառավը խոստանում էր աշխատավարձն ավելացնել, նրանք կարելի լուրջ չընդունել, սակայն եթե սպառնում էր նվազեցնել, կարող էր համոզված ասել, որ խոսքի տերը կլինի։ Ողջ գիշեր երկու տարեց կանայք ցախավելին նստած խելագարի պես այս ու այն կողմ էին սուրացել, մինչև վերջացրել էին նվերներ բաժանելը և տուն էին վերադառնում, երբ Բեֆանայի սուր աչքերը ձյունի միջից տեսան երկնագույն նետը, որը տրամայի գծերով մեծ արագությամբ սլանում էր քաղաքի արվարձանի ուղղությամբ։ «Ահա նրանք», ասաց Բեֆանան, «գողերի հետ կանգամ չկա, ոչ ոք էլ նրանց չի գողացել, իրենք են փախել, խաբեբաներ, անշնորհակալներ, մի դրանց տեսեք»։ «Սինյորա բարոնուհի, դրանք են որ կան», ավելացրեց սպասուհին։ «Լռիր, Թերեզա, լռիր, թե չէ նորից կփախչեն»։ Զայրացած բացականչեց Բեֆանան։ «Բայց ես դա արդեն ասել եմ, անիմաստ է կրկնելը»։ Երկու տարեց կանայք, թաքնվելով ճյուղերի արանքում, ավելով անձայն ծառից ծառ էին թռչում, իսկ փախստականները դեռ ոչինչ չէին նկատել, նույնիսկ ավելի էին աշխուժացել։ «Հոտն ուժեղացավ», ուրախացավ մանրիկը։ «Կասկած չկա, հասնում ենք. Համոզված ես, որ Ֆրանչեսկոյի հետքն է։ Ես չեմ կարող սխալվել, այս խեղճ երեխայի հոտը ես 1000-ի միջից կճանաչեմ»։ Բոլոր շունչները պահեցին, վախենալով նրան խանգարելուց։ Հանկարծ արծաթե փետուրը բերանից հանեց ծխամորճը, կարծես ինչ-որ բան էր ուզում ասել, թեև նա չխոսեց, բայց առաջնորդի ականջները գալի ականջների նման սկսեցին շարժվել բոլոր ուղություններով։ Կովբոյներից մեկը,
որը լավ գիտեր կարվրամորթերի սովորույթները, անմիջապես վազեց կայարանապետի զգուշացնելու։ Կարվրամորթներ ինչ-որ բան են լսել։ Հետո ինչ, կարծում եմ ականջները նրա համար են, որ լսեն։ Արծաթե Փետուրն անհանգստացած է երևում, միգուցե նա վտանգի հոտ է առել։ Ինչ, նա էլ է հոտոտում, այլ քեզ գնացք, փոխանակ ռելսերով գնա, հոտոտոլով է առաջ շարժվում, և մանդրիկի փոխարեն, որն արդեն մի քանի ժամ է ոչինչ չի անում, այդ ձեր հիմարն է սկսել հոտոտել, ինձ հանգիստ թողեք, երկնագույն նետը ոչ մի դեպքում կանգ չի առնի։ Երբեմն կայարանապետն անհասկանալիորեն համառում էր, բայց նա այնուամենայնիվ ստիպված եղավ կանգնեցնել գնացքը, որովհետև նրան հրամայեց արծաթե Փետուրը, իսկ արծաթե Փետուրին չենթարկվել չէին կարող։ «Այս ինչ խաղ եք խաղում»,  զայրագին բացականչեց կայարանապետը։ «Վերջապես այստեղ ով է որոշումներ ընդունում»։ Արծաթե Փետուրն ամբրթով նայեց նրան։ «Մենք աղմուկ ենք լսել, ինչ որ մեկը քայլում է ճյուղերի միջով»։ «Դուք խելագարվել եք», գոռաց կայարանապետը, նմանակելով արծաթե Փետուրին։ «Ինչու սաբարնակ չեք ուղարկում, որ տեսնի»։ Հենց այդ պահին չոր ճյուղի կոտրվելու ձայն լսվեց։ Տարեց սպասուհին, որ ընկնելու վախից ձեռքը ոստի էր գցել, ի դժբախտություն նրա այն շատ բարակ էր ու կնոջ ծանրությանը չէր դիմացել։ «Սս»,  սաստեց Բեֆանան,  «սսկվիր, մի շարժվիր, մնա տեղումդ, մեզ նկատել են»։ «Ես տեղումս մնալ չեմ կարող, հիմա ուրվոր է ցած կընկնեմ»։ «Մնա տեղումդ, ասում եմ քեզ»։ «Ճյուղին ասեք սինյորա բարոնուհի, զգում եմ, այն արդեն ճորճորթում է»։ «Ասո սիրուն սինյորա տիրուհի, օգնեք ինձ»։ Լսելով, որ իրեն սինյորա բարոնուհի ասելու փոխարեն սինյորա տիրուհի են ասում, Բեֆանը սարսափելի բարկացավ։ Թերեզան կարծեց տիրուհին ուզում է իրեն խփել, վախեցավ և կտրուկ, շատ կտրուկ հետ քաշվեց, կորցնելով հավասարակշռությունը, սպասուհին ճչալով ցած ընկավ։ Նա ընկավ ձյան վրա և չվնասվեց, բայց կարդամորդները մի մարդու նման թռան նրա վրա և իրենց տապարներով շրջադեստեի քաղանցքին ցցեր խփելով գամեցին գետնին։ Իսկ նստած օդաչում շեշտակի ներքևիչնելով սարսափեցրեց նրան իր սավառնակի շարժիչի հռնդյունով։ «Հետ արի», ճչաց վախեցած Բեֆանան,  «շուտ բարձրացիր ծառը, հակառակ դեպքում քեզ կազատեմ աշխատանքից»։ «Օգնեցեք, սինյորա տիրուհի, օգնեցեք, ես ընկածիների ձեռքն եմ ընկել, նրանք իմ գանգամաշկը կհանեն»։ Բայց Բեֆանը կռվի մեջ մտնել չէր ուզում։ Երկար տարիներ խաղալիքներն անտրտուջ ենթարկվել էին նրան և չէին համարձակվել նույնիսկ մատները շարժել։ Բայց այս անգամ նա իր իշխանության հարցում այնքան էլ վստահ չէր։ Խաղալիքները փախել էին իրենց կամքով և վերադառնալու ոչ մի ցանկություն չունեին, դատելով այն բանից, թե ինչպես ողջունեցին խեղճ սպասուհուն։ «Լավ», ասաց նա, «ես մենակ կգնամ, ես ողջ գործը մենակ կանեմ, բայց չգաս ու չբողոքես, երբ քիչ աշխատավարձ ստանաս։ Ես չեմ կարող ինձ այդպիսի շռայլություն թույլ տալ, վճարեմ քեզ, մինչ դու աշխատելու փոխարեն փողոցի մեջտեղով մաքուրոտին քեզ համար պարկել ես»։ «Բայց ես ախր մաքուրոտին չեմ պարկել, սինյորա տիրուհի, չեք տեսնում, որ ինձ տապարներով գետին են գամել»։ Բեֆանան նրան այլևս չէր լսում, մրթմրթալով և անեծքներ տեղալով նա աղմուկով թռավ, հեռացավ ավելը ճյուղերին կսելով։ «Ահա», թռավ և ինձ մենակ թողեց։ «Ախ, խեղճ լինեմ ես, հիմա ինչ եմ անելու»։ Արծաթե Փետուրը սպասուհու քթից 2 սանտիմետր հեռու կանգնեց և սկսեց հետաքրքրությամբ նրան նայել։ «Սինյոր հնդկացի», սկսեց իր խոսքը խեղճ սպասուհին, «երևի ուզում եք գանգամաշկս հանել, չէ, ախր դուք այդպիսի սովորություն ունեք»։ «Մի մաս անգամ չենք պոկի», խստորեն պատասխանեց արծաթե Փետուրը։ «Մենք խիզախ հնդկացիներ ենք, խաղում ենք երեխաների հետ և ոչ ոքի չենք սպանում»։ «Օ, շնորհակալություն, սինյոր հնդկացի, իսկ ինչ եք անելու ինձ, եթե բաց թողնեք, խոստանում եմ»։ «Ինչ եք խոստանում»։ «Այդ, տեսնում եք, ես ցուցակագրել եմ բոլոր այն երեխաներին, որոնք Բեֆանայից նվեր չեն ստանում»։ «Բա ինչ եք կարծում, չէ՞ որ ես նրանց խղճում եմ, չեմ կարողանում նայել նրանց տխուր դեմքերին, երբ գալիս են բողոքելու իմ տիրուհուն, լացս գալիս է, և բոլորի անունները գրել եմ, տեսնում եք, ահա, սա էլ ցուցակը, գուցե օգնեք ոմանց, դրա համար եք փախել»։ «Ինձ թվում է»։ Եթե սպասուհուն թույլ տային շարունակել, խաղալիքները երևի թե մինչև հիմա այնտեղ կլինեին և կլսեին նրա շաղակրատանքը։ Բայց արծաթե Փետուրը կայծակի արագությամբ է որոշումներ ընդունում։ Նա խլեց սպասուհու ձեռքի ցուցակը, հրամայեց ազատ արձակել նրան, իր մարդկանցով թռավ նստեց վագոն ու նորից բերավ նրան ծխամորճը։ «Հիմա ինչ», հարցրեց կայարանապետը,  «ինչ ենք անելու»։
Francescu-ն սպասում է մեզ, ադհամարձակ ասաց Մանրիկը։ Հոտն այնքան ուշեղ է, երևի նրա տնից մի քանի քայլ հեռավորության վրա ենք։ Սկզբում Ֆրանչեսկոյի տուն գնանք, եւ ով ուզում է, թող նրա մոտ մնա։ Հետո ուրիշ երեխաների այցելենք, ասաց արտաթե Փետուրը։ Հազար թափառական գետաձգներ, որոտաց կեսմորուք նավապետը։ Եթե կարծում եք, որ ես տնչում եմ ողջ կյանքս թրջող հոլանդացու պես դեգերել, սխալվում եք։ Հենց հասնենք Ֆրանչեսկոյի տուն, ես իմ նավը ջրով տաշտակ կիջեցնեմ, առագաստները կպարզեմ, խարիսխը կբարձրացնեմ եւ հրաժեշտ կտամ շշակի 3 սուլոցով, ինչպես կարգնեմ։ Կեսմորուք նավապետի վերջին բառերը կորան անիվների աղմուկի մեջ։ Երկնագույն նետը նորից ճանապարհ ընկավ։ Ոչ ոք նույնիսկ չնայեց տարեց սպասուհու կողմը, որը փեշերից ձյունն էր թափ տալիս և տխուր-տխուր սրբում աչքերը։ Գոնե մի բարի խոսք ասեին կնոջը, բայց երբեմն խաղալիքները շատ քմահաճ են դառնում։ Բարի խոսք ասելու փոխարեն շրջվեցին ու գնացին իրենց գործին։ «Ես չեմ նեղանում», շշնջաց խեղճ կինը։ «Նրանք ինձ վատ բան չեն արել»։ Վերջի վերջո ես էլ ոչ մի վատ բան չեմ արել, միթե կարծում են, որ եթե ունենայի, բոլորին լավ նվերներ չէի բերի, կամ հավատացած են, որ իմ տիրուհին այնքան ժլատ է, որքան թվում է, բայց նա ձրի նվերներ բաժանել չի կարող, որովհետև ինքն էլ պիտի ապրի։ Եթե նա հեքիաթի Բեֆանայի պես հարուստ լիներ, երեխաներին նվերներ կբերեր առանց դրամի, բայց նա հեքիաթի Բեֆանա չէ, այլ իսկական, այդ պատճառով էլ խաղալիքներ է տալիս նրանց, ովքեր վճարում են։ Եվ կաղալով, որովհետև ընկել էր, նա ուղղվեց դեպի խանութ, որ իր տիրուհուց շուտ հասնի տուն և նրա համար սուրճ պատրաստի։ «Ես սուրճի մեջ 3 թեյի գտավ ռոմ կլցնեմ, նա կուրախանա և ինձ շատ չի հանդիմանի, իսկ եթե հանդիմանի էլ, խոր կձևանամ»։ Մանդրիկն այդ ընթացքում սկսեց ավելի ու ավելի արագ վազել։ Ֆրանչեսկոյի հետքը գտնելու համար քիթը գետնին հպելու անհրաժեշտություն այլևս չկար։ Հոտն այնքան ուժեղ էր, որ զգացվում էր անգամ այն ժամանակ, երբ շնիկը քամուն հակառակ էր կանգնում։ Հետքը շնիկին մենեղ փողոց դուրս բերեց։ Այստեղ ձյունը գիտված էր բարձր դեզերով, այնպես որ երկնագույն նետի առջևից ստիպված ձյուն մաքրող մեքենա դրեցին, որ գնացքը կարողանա ճանապարհը շարունակել։ Մանրիկը կանգ առավ մի դրան առջև և մեքենավարը հազիվ հասցրեց արգելակել, որ նրան տակը չգցի։ «Հասանք», հարցրին ուղևորները, «նրա տան մոտ ենք»։ «Այո, հասանք», հաստատեց Մանրիկը, որի սիրտը բաբախում էր մուրճի նման՝ «դում, դում, դում»։ «Այդ դեպքում ներս մտնենք»։ Հետաքրքրասիրությամբ դրանը նայելով առաջարկեց կայարանապետը։ Բոլոր դռների նման սովորական դուռ էր։ Միակ տարբերությունը այն էր, որ բոլոր դռները փակ էին, այս մեկը բաց։ «Ինչ մարդիկ են», ասաց կայարանապետը, «հունվար ամսին այսպիսի ձյուն փոթորիկին դռները բաց են քնում, միթե ցուրտը չեն ուզգում»։ Մանրիկն անհետացավ դրան հետևում։ Բոլորը սպասում էին նրա վերադարձին, որ նորություններն իմանան։ «Պատկերացնում եք, ինչպես կուրախանա Ֆրանչեսկոն, երբ մեզ տեսնի»,  ասացին 3 խամաճիկները, որպիսի իրենց լսեին։ Նրանք խոսում էին միայն այն ժամանակ, երբ մյուսները լռում էին։ Բայց նրանց ասացին ոչ ոք ուշադրություն չդարձրեց։ Մանդրիկը հայտնվեց շեմքի կիսախավարի մեջ, ականջները մինչև թաթերը կախած։ Նա նայում էր գետնին, կարծես ինչ-որ բան էր փնտրում, բայց հատակին միայն նրա արցունքներն էին։ «Շնիկը լալիս էր»։ «Ոչ ոք չկա», ասաց նա, «տունը դատարկ է»։ 3 խամաճիկների սրտերը։ Երկնագույն նետի ուղևորները հուզված իրար նայեցին։ Միայն տիկնիկներն էին անտարբեր, նրանք գնացքի մեղմ օրորի տակ խորը քնել էին։ «Խեղճ տղա», հոգոցանեց մեքենավարը, «տեսնես նրան ինչ է պատահել»։ «Այսքան ճանապարհն իզուր անցանք», փնփնթաց կայարանապետը։ Մանդրիկն իրեն թափ տվեց և նորից սկսեց գետինը հոտոտել, բայց արդեն անհույս։ Հետքը վերջանում էր հենց այդտեղ, դատարկ սենյակում։ Շնիկը այլ հոտեր էր զգում, հնարավոր է դրանք Ֆրանչեսկոյի ծնողներինը կամ քույրերին ու եղբայրներին էին։ «Հազար թափառաշրջիկ կետաձկներ», լսվեց նավապետի փնփնթոցը։ «Ես կարծում էի, նավահանգիստ ենք ասել, բայց իրականում դեռ բաց ծովում ենք»։ Տիկնիկներն արթնացան, դուրս նայեցին պատուհաններից, հուզված իջան գնացքից, բայց նույն վայրկյանին արագ վագով բարձրացան, որպեսզի ոտքերը ձյունից չթրջվեին։ Կովբոյների ձերը դոփում էին տեղում, արծաթե Փետուրի ծխամորճը վառ առկայծում էր։
Այլ բան չի մնում, քան խանութ վերադառնալ, տխուր շշնջաց կայարանապետը։ Երբեք, վճռականորեն բացականչեց կեսմորուք նավապետը։ Ես ավելի շուտ կհամաձայնեմ ջրափոսի մեջ նավարկել կամ ծովահեն դառնալ։ Ուրեմն ի՞նչ եք առաջարկում։ Արդեն ասացի, ես խանութ վերադառնալ չեմ պատրաստվում։ Արծաթե Փետուրը հիշեց այն ցուցակի մասին, որ վերցրել էր սպասուհուց։ Նա թուղթը հանեց գրպանից և սկսեց ուսումնասիրել այն։ «Այստեղ Ֆրանչեսկոներ շատ կան», ասաց նա։ Երկնագույն նետի ուղևորների սրտներում նորից հույս հայտնվեց։ «Իսկ մեր Ֆրանչեսկոն այդտեղ կա՞»։ «Կան բազմաթիվ Ֆրանչեսկոներ և Վիերոներ, Աննաներ, Մարիզաներ և Ջուզեպեներ. Դրանք այն երեխաներն են, որոնք Բեֆանայից նվեր չեն ստանալու», շշնջաց կեսմորուքը։ «Ով գիտե, գուցե ճիշտ եմ ասում»։ «Բայց դեռ ոչինչ չեք ասել», ասաց կայարանապետը։ «Բայց դուք այնուամենայնիվ հասկացաք ինձ», պնդեց կեսմորուքը։ «Այո», դժվարությամբ խոստովանեց կայարանապետը։ «Ես հասկանում եմ, թե ինչ նկատի ունեք. եթե չգտնենք մեր Ֆրանչեսկոին, կարող ենք երջանկացնել ուրիշ երեխաների, ինչ կասեք»։ Արծաթե Փետուր հնդկացիների ծեր առաջնորդը բոլորովին չէր հասկանում, որ Ֆրանչեսկո անունով շատ երեխաներ կան աշխարհում և նրանց մեծ մասը նվեր չի ստացել։ «Գուցե նա կարծում էր, որ աշխարհում միայն մեկ Ֆրանչեսկո կա, կամ ծայրահեղ դեպքում երկուսը՝ հարուստ և աղքատ. Բայց միայն այս ցուցակում այնքան շատ Ֆրանչեսկոներ կային, որ բոլորին հաշվելու համար գոնե երրորդ դասարանը պիտի ավարտած լինեիր»։ «Որքան շատ Ֆրանչեսկոներ կան», անընդհատ կրկնում էր նա։ Նա կարծես նոր հասկացավ, որ աշխարհը մեծ է։ «Այո, ողջ գիշեր նրանք շրջել էին քաղաքում, տեսել հազարավոր շենքեր բյուրավոր պատուհաններով. յուրաքանչյուր պատուհանի հետևում մի մարդ կար, գուցե ավելի շատ, և ով գիտե, քանի երեխաներ, որոնք բոլորն էլ տարբեր էին և նման էին միայն մի բանով. Բեֆանայից նվերներ էին սպասում»։ «Մենք գնում ենք փնտրելու այդ Ֆրանչեսկոներին», վերջապես ասաց նա։ «Օ, մենք արդեն քառորդ ժամ այդ մասին ենք խոսում»։ Արծաթե Փետուրը խստությամբ նայեց նրանց, միթե ինքը պարտավոր է լսել այս դատարկախոսությունը։ «Ուրեմն գնում ենք», հարցրեց գնացքի պետը։ «Զբաղեցրեք ձեր տեղերը», գոչեց կայարանապետը։ Բայց հրամայելու անհրաժեշտություն չկար, ուղևորներն արդեն վագոններ էին բարձրացել և նստատեղերին կծկվել, իրար կպած որտաքանան։ Երեք խմաճիկները երեք հոգու չափ էին մրսում, նրանց ատամներն այնպես էին իրար կպչում, որ վագոնի խցիկում ոչ ոք չէր կարողանում քնել։ «Այդպես մի աղմկեք», փնթփնթացին ուղևորները։ «Չեք տեսնում, մենք շատ հոգնած ենք և պետք է հանգստանանք, սիրտ չունեք»։ «Չէ, չունենք», տխուր պատասխանեցին երեք խմաճիկները։ «Ինչ է, կատակում եք»։ «Չէ, չենք կատակում, մենք իսկապես սիրտ չունենք, մեզ փայտից և թղթից են պատրաստել, եթե սիրտ ունենայինք, այսքան չէինք մրսի»։ Մատիտների տուփից դուրս թռավ կարմիրը։ «Ես այդ մասին կհոգամ», ասաց նա, և իր սուր ծայրով երեք խամաճիկների բաճկոների վրա երեք գծով սրտեր նկարեց։ «Ճիշտ է, սրտերը շատ մեծ ստացվեցին, ամբողջ կրծքաբանդակով մեկ և մի կողմից էլ ծուռ»։ Բայց այնուամենայնիվ երեք գեղեցիկ կարմիր սրտեր էին։ «Պատրաստ է», հայտարարեց կարմիրը գոհ ժպտալով։ «Շնորհակալություն», ասացին երեք խամաճիկները։ «Հիմա ձեզ լավ եք զգում»։ «Օ, այո, շատ ավելի լավ, մեր կրծքաբանդակում սրտի մոտ արդեն ջերմություն ենք զգում»։ Մի քանի րոպե նրանք ջերմություն զգացին նույնիսկ ականջներում, ձեռքերում և ոտքերում, որոնք սրտից շատ են հեռու և որտեղ ցուրտը շատ էր տանջում խեղճերին։ «Հիմա մեզ հրաշալի ենք զգում, տակացել ենք», ասացին երեք համաճիկները։ «Ինչ լավ է սիրտ ունենալը»։ Եվ գող նայելով իրենց կրծքներին, որտեղ խիզախության համար տրված մեդալների նման փայլում էին երեք կարմիր ու մեծ սրտերը, նրանք հանգիստ քնեցին։ Այդ ընթացքում երկնագույն նետը դանդաղ առաջ էր շարժվում հեծյալ կովբոյների և հնդկացիների ուղեկցությամբ, և սարածյունը նրանց ձիերի սմբակների տակ ճրճրում էր։ «Գնացքին ճանապարհ էր ցույց տալիս»։ «Մանդրիկը», կասեք դուք։ «Ոչ, բարեկամներ, սխալվում եք»։ «Մանդրիկը նրանց հետ չգնաց, նա մնաց լքված տան շեմին»։ «Ես ձեզ հետ չեմ գալիս», վախվորած ասաց նա։ «Ես ուզում եմ գտնել Ֆրանչեսկոին»։ «Բայց այդ անունով այնքան շատ երեխաներ կան»։ «Ես գիտեմ, բայց ուզում եմ գտնել մեր բարեկամին»։ Հավատարիմ Մանդրիկը տխուր նայում էր երկնագույն նետին, որը լուսարձակները վառած դանդաղ հեռանում էր, և նրա պատուհաններն ասես լուսատիտիկների երկար շարան լինեին։
Երկնագույն դետի արչևից գնում էր մոտոցիկլավարը, որը ղեկի մոտ, ասես գրակալի վրա, պահել էր երեխաների հասցեներով ցուցակը։ Նրա գլխավերևում թրչում էր նստած օդաչուն։ Բարի ճանապարհ, հազիվ լսելի շշնջաց մանրիկը, սակայն ոչ ոք այլևս չլսեց նրան։ Շնիկը պոչը կախեց, նստեց տան դռան մոտ և սկսեց թաթով սրբել արցունքները։ Ֆրանչեսկոյի պատմությունը։ Ֆրանչեսկոն 10 տարեկան էր։ Նա սովորում էր 4-րդ դասարանում և օգնում էր հորը թերթեր վաճառելու։ Ֆրանչեսկոյի հայրը փողոցային լրագրավաճառ էր։ Նա կանգնում էր հրապարակի անկյունում կամ տրամվայի կանգառում, թերթերի կապոցը թևի տակ և բարձրաձայն հայտնում էր ամենակարևոր նորությունները, որ մարդկանց հորդորի գնելու թերթի վերջին համարը։ Ձմռան սկզբին Ֆրանչեսկոյի հայրը հիվանդացավ։ Լրագրի կապոցը վերցրեց Ֆրանչեսկոն։ Օրենքը երեխաներին թույլ չի տալիս աշխատել։ Լրագրավաճառները լավ չընդունեցին Ֆրանչեսկոյին, սակայն դրանք խղճացին իրենց հիվանդ գործընկերոջը և տղային ասացին. «Լավ պահիր հորդ, մինչև բուժվին»։ Վաճառելով լրագրերը, Ֆրանչեսկոն տուն վերադառնալուց առաջ վազում նայում էր էլեկտրական գնացքին, որ դրված էր Բեթանայի խանութի ցուցափեղկում։ Նա շատ կուզեր, որ այդ գնացքն իրենը լիներ, բայց իր ողջ վաստակը մինչև վերջին դրամը պիտի տուն տաներ։ Առավոտյան դպրոց գնալուց առաջ Ֆրանչեսկոն նախաճաշ էր պատրաստում իր կրտսեր եղբոր ու քրոջ համար, որովհետև մայրը տնից դուրս էր գալիս ծեքին հարուստ մարդկանց տուն ծառայության շտապելով։ Այսպես դպրոցի լրագրերի եղբոր ու քրոջ գործերով զբաղված նա ազատ ժամանակ բոլորովին չուներ, որ խաղար։ Սուրբ ծննդի կողմ հոր առողջությունը բացացավ և հայտնության տոնից մի քանի օր առաջ նա մահացավ։ Փոքրիկ ընտանիքը ստիպված եղավ թողնելու բնակարանը։ Նրանց համար այն արդեն չափազանց թանկ էր։ Ֆրանչեսկոն ու մայրն իրենց աղքատիկ իրերը բարձեցին սայլակին, ունեցած չունեցածի վրա նստեցրին երկու փոքրիկներին և ճամփա ընկան դեպի ծայրամաս, որտեղ քաղաքը կորչում էր դաշտերի մեջ։ Այնտեղ փայտից ու մետաղից շինված տնակներ կային, որոնց պատուհաններին ապակու փոխարեն հին լրագրեր ու պաստառներ էին։ Հենց այդպիսի մի կացարանում էլ նրանք պիտի ապրեին։ Տղան դեն նետեց իր հին կոշիկները, որոնք անձրևոտ եղանակին բոլոր կողմերից լցվում էին ջրով, ինչպես ջրասույս եղող նավը և հակավ հոր ոտնամանները։ Դրանք նույնպես մաշված էին, որովհետև ողջ պատերազմի ընթացքում ծառայել էին հորը։ Ներփաներին մի քանի անցքեր կային, սակայն վերևի մասն անվնաս էր։ Ֆրանչեսկոյի ոտքերը լողում էին հոր կոշիկների մեջ, բայց գոնե չոր էին մնում։ Կոշիկներ փոխելու պատճառով էր, որ խաղալիքները չէին կարողանում գտնել տղայի հետքը։ Ավելին, եթե անգամ մանդրիկը հրաշքով հասներ Ֆրանչեսկոյի նոր տուն, փայտից ու մետաղից կառուցված այդ անհրաժեշտ խրճիթը, ապա միևնույն է, տղային այնտեղ չէր գտնի։ Բանն այն է, որ հոր մահից հետո Ֆրանչեսկոն չշարունակեց լրագիր վաճառել, որովհետև այնքան չէր մեծացել, որ թույլտվություն ստանար։ Նա նոր աշխատանք գտավ կենտրոնում մի փոքր կինոթատրոնում։ Կապույտ գլխարկը գլխին, արկղկի թելը բզին գցած, Ֆրանչեսկոն անցուդարձ էր անում հանդիսատեսների մեջ և ընդմիջումներին կոնֆետ ու ծամոն վաճառում։ Կինոթատրոնը շատ ուշ էր փակվում, կես գիշերից հետո, բայց Ֆրանչեսկոն դրանից հետո մի ժամ էլ պիտի մնար ու ավներ հատակը, որը ծխուկների, աղվի և գետնանուշի գերեզման էր հիշեցնում։ Իսկ առավոտյան Ֆրանչեսկոն դպրոց էր գնում քնած ու ցրված։ Ուսուցիչը, որը գիտեր նա կարգապահ և խելացի տղա է, պարզապես չէր կարողանում տեսնել նրան կիսաքույն վիճակում, գլուխը գրքին հակած։ «Ֆրանչեսկո», երբեմն խիստ ասում էր նա, «այս առավոտ դու երեսդ չես լվացել, անմիջապես գնա սառը լվացվիր, որ արթնանաս»։ Ֆրանչեսկոն շփոթված կանգնում և դուրս էր գալիս դասարանից, առանց նայելու իր ընկերներին, որոնք ծիծաղում էին նրա հետևից։ Նա առանց առարկության անում էր այն, ինչ հրամայում էր ուսուցիչը։ Նա կգերադասեր մեռնել, քան թե կպատմեր իր դժբախտությունների մասին։ Ֆրանչեսկոն շատ հպարտ մարդ էր, և ոչ ոքի մտքով չէր անցնում, որ վտիտ ու գունատ այդ տղան աչքերի նկած գզգզված մազափնջով իր վաստակով ողջ ընտանիք էր պահում։ Սուրբ ծննդյան գիշերը Ֆրանչեսկոն ինչպես միշտ գնաց հույս կինոթատրոն։ Նա հագավ իր կապույտ համազգեստն ու դրեց գլխարկը, ապա վզին գցեց կոնֆետների արկղի թելը։
Առաջին ընդմիջմանը դեռ մի քանի րոպե կար, եւ Ֆրանչեսկոն մեջքը պատին հենած վայելում էր կինոնկարը։ Էկրանին կատաղի արագությամբ երկու ավտոմեքենա էին սլանում։ Առաջինում 4 հանցագործներ էին նստած ատրճանակները ձեռքներին, երկրորդում ոստիկաններ էին, որոնք հետապնդում էին նրանց։ Ֆրանչեսկոն շատ էր ուզում, որ ոստիկաններն ավազակներին բռնեն։ Նրան թվում էր, թե ինքն էլ ոստիկանական մեքենայում է և շշնջում էր. «Դե շտապեք, հասեք նրանց, շտապեք, բռնեք նրանց, բաց թողնեք, զգույշ, զգույշ, կրակում են»։ Հանցագործներից մեկը գլուխը հանեց ավտոմեքենայի պատոհանից և նշան բռնեց ղեկի մոտ նստած ոստիկանի վրա։ «Զգուշացիր»։ Գորացին դահլիճում նստած տղաները, բայց էկրանի ոստիկանը նրանց լսել չէր կարող, նույնիսկ եթե լսել էլ, իր գործը թողնել չէր կարող։ Ահա ավարտվեց առաջին մասը, լույսը վառվեց և Ֆրանչեսկոն սկսեց անցուդարձ անել աթոռների շարքերի միջով կրկնելով. «Կոնֆետներ, անանոխի սառույց, կոնֆետներ»։ Կինոնկարի երկրորդ մասի ընթացքում Ֆրանչեսկոն կինոթատրոնի տնօրենի առանձնասենյակն էր ավլում և չկարողացավ տեսնել, թե հրաձգությունն ինչով ավարտվեց։ Կինոնկարը նորից սկսեցին ցույց տալ, բայց Ֆրանչեսկոն միայն վերջը կարողացավ տեսնել, այնպես որ դարձյալ ոչինչ չհասկացավ։ Նրա աչքի առջև անընդհատ այն ավազակի սարսափազդու դեմքն էր, որ ոստիկանական մեքենայի վարորդի վրա նշան էր բռնել։ Չկարողանալով հանել նրան մտքից, տղան փորձում էր այլ բաների մասին մտածել։ Ուշ գիշերով դահլիճը մենակ ավլելիս Ֆրանչեսկոն անընդհատ շուրջն էր նայում, ասես վախենում էր, որ մեջքի հետևում կարող էր հայտնվել ավազակի տհաճ դեմքը։ Հիմար վախ էր, ինչպես բոլոր վախերը, և այդ նայն էր, որ ամենահիմար վախն էր ու ամենասարսափելի։ Աշխատանքը վերջացնելով, նա մենակ քայլեց փողոցով, ձեռքը դրեց կրծքին, սիրտը վախից այնպես էր խփում, կարծես ուզում էր դուրս թռչել, տրոփում էր այնպես, որ խլացնում էր տղային և թույլ չէր տալիս որևէ բան լսել։ Եթե այդքան վախեցած չլիներ, անպայման կլսեր մութ նախամուտքից եկող թեթև սուլոցը։ Նա հեռու կցատկեր, վազելով կփախչեր, բայց ոչինչ չլսեց։ Նա զգաց, թե ինչպես մի ձեռք պիտ փակեց իր բերանը, ինչ-որ մեկը վզից բռնեց։ Հետո Ֆրանչեսկոյին կոպտորեն ներս քաշեցին նախամուտք։ Մի ձայն ասաց. «Նա շատ փոքր է, կարող է ներս խցկվել»։ «Հիմա կտեսնենք», շշնջաց մեկ ուրիշը։ Ձայները տարօրինակ խուլ էին հնչում։ Երբ Ֆրանչեսկոյի աչքերը մի քիչ վարժվեցին մթությանը, նա տեսավ, որ երկու անծանոթներն էլ դիմակով են, միայն քթերն ու կզակներն էին երևում։ «Գողեր են»,  մտածեց Ֆրանչեսկոն։ Կինոթատրոնում նրան համակաց վախը հանկարծ չքացավ, տեղ տալով մի ուրիշ սարսափի։ Ինչ էին իրենց ուզում այդ սինքլորները։ Նրանցից մեկը շարունակում էր ձեռքով փակել Ֆրանչեսկոյի բերանը և տղան գոռալու կամ կծելու փորձ չէր անում։ Երկու տղամարդկանց նա ոչինչ չէր կարող անել, միգուցե նրանք զինվածել էին։ Գողերից մեկը Ֆրանչեսկոյին մի նեղ պատուհան ցույց տվեց։ «Տեսնում ես սա»։ Ֆրանչեսկո գլխով արեց։ «Մենք խանութի դուրը չկարողացանք բացել, դու կմտնես պատուհանից և դուրը ներսից կբացես, հասկացար»։ «Ուտես, գլխներից խաղ չխաղաս, թե չէ վերջդ կտանք»։ «Արագ, ժամանակ չունենք կորցնելու»,  ընդհատեց նրա գործընկերը։ Ֆրանչեսկոն փորձեց դուրս պրծնել գողի ձեռքից, բայց բրուցկի մի հարված հանդարտեցրեց նրան։ Ստիպված եղավ ենթարկվելու։ Կողոպտիչներից մեկը բռնեց տղային ու բարձրացրեց մինչև պատուհանը։ «Շատ նեղ է», շշնջաց Ֆրանչեսկոն, «չեմ անցնի»։ «Սկզբում գլուխդ մտցրու, եթե գլուխդ մտնում է, մարմինդ էլ կանցնի, շուտ արա»։ Հրամանին հաջորդեց ևս մի հարված, այս անգամ ոտքերին։ Ֆրանչեսկոն գլուխը մտցրեց պատուհանից, ներսում մութ էր, գողերն ասացին խանութ է, բայց ով գիտի, ինչ խանութ։ Մինչև Ֆրանչեսկոն զգուշությամբ ներս էր խցկվում, գողերը բռնել էին նրա ոտքերից։ Հետո գողերից մեկը բարձրացավ մյուսի ուսին, շարունակելով բռնած պահել Ֆրանչեսկոյի ոտքերը։ Ֆրանչեսկոն պատվով գլխի բայր սահեց, մինչև հասավ հատակին, ոտքը թափ տվեց, որ իրեն բաց թողնեն, և թրմփաց գետնին։ Մի քանի վայրկյան նա անշարժ կանգնեց, մինչև գողերից մեկի շշուկը ստիպեց նրան տեղից շարժվել։ «Ինչ ես անում, շտապիր, դուրը աջ կողմում է, վրան սողնակ պիտի լինի, եթե սողնակը չբացվի, ապա գոնե մի քիչ հետ քաշիր մետաղյա վարակույրը, շարժվիր, խխունջ»։ Ֆրանչեսկոն առաջ քայլեց, ձեռքով պատը շոշափելով։ Ահա դուռը, մատների տակ զգաց սողնակի սառնությունը։ Այդ պահին վախը, որ կատվածահար էր արել նրան, հանկարծ հոդս ցնդեց, նրա գլխում մի միտք ծագեց։
Այստեղ ապահով է, մտածեց նա։ Այստեղ նրանից չեն կարող բռնել։ Ես դուռը չեմ բացի, գողերը կամա ակամա պիտի հեռանան, որ գիշերային բարեկների չհանդիպեն։ Պատոհանից նրան հասավ գողերից մեկի խուլ ձայնը, որը հրամայում էր շտապել, սակայն Ֆրանչեսկոն տղից շարժվեց, նա նույնիսկ ժպտաց։ Զայրութից պայթեք են, ասաց նա ինքն իրեն, ինձ բռնել չեք կարող, դուք ինքներդ ասացիք, որ պատուհանից մտնել չեք կարող։ Հանկարծ նրան մի ուրիշ միտք անհանգստացրեց։ Գողերը կգնան, բայց ես պետք է դուրս գամ այստեղից, եթե ուզենամ դուրս գալ, ինձ կբռնեն, կկարծեն, թե գող եմ, եթե ասեմ էլ, որ ինձ պատուհանից ուժով են մտցրել, ոչ ոք չի հավատա։ Նա չգիտեր, թե ինչ անի, ելքը նրան ցույց տվին գողերը։ Հանկարծ Ֆրանչեսկոն լսեց, թե նրանք ինչպես են զգուշորեն թակում դուռը։ «Բաց արա», հնչեց կատաղությունից կտրտվող ձայնը։ «Անմիջապես բաց արա, թե չէ վատ կլինի»։ «Թակեք, թակեք, ձեզ հիմա կլսեն և դուք դեռ շատ կզարմանաք», մտածեց Ֆրանչեսկոն ու ավելի ոգևորվեց։ «Այ թե ինչ եմ անում, աղմկեք, մինչև մեկնում ենք նարթնանա ու տագնան բարձրացնի, մարդիկ կհասկանան, որ ես ձեր համախոհը չեմ»։ Եվ նա բռունցքներով ինչքան ուժ ուներ, սկսեց հարվածել երկաթե վարագույրին ու աղաղակել. «Օգնեցեք, օգնեցեք, գողերը, գողերը»։ Լսվեցին ինչ-որ մեկի շտապ քայլերը։ Մի գուցե գողերը հասկացան, որ փախչելու ժամանակն է։ Ֆրանչեսկոն սկսեց ավելի ուժեղ հարվածել և գոռալ ավելի բարձր։ Նա վախից ձայնն այնպես էր գլուխը գցել, որ մի կիլոմետրից էլ կլսեին։ Սկզբում նրա ականջին հասավ մի սուլոց, ապա դրան արձագանքեց մեկ ուրիշը։ Գիշերային պարեկները աղմուկից անհանգստացած շտապում էին պատահարի վայրը։ Ֆրանչեսկոն շարունակեց խփել դրանը, մինչև լսվեց նրանց ոտնաձայները, բարձր խոսակցությունը և մի ձայն, որը սպառնագին հրամայեց. «Կանգնիր, թե չէ կկրակեմ, ոչ մի քայլ չանեք, թե չէ կմեռնեք»։ Բարեբախտաբար նրանց բռնել են, մրմնջաց Ֆրանչեսկոն գետնին սահելով։ Քիչ անց ինչ-որ մեկը թակեց մետաղյա վարագույրը։ «Ով կա այդտեղ, բաց արեք և դուրս եկեք, միևնույն է, մեզնից խոստալու հնարք չունեք»։ Ֆրանչեսկոն մի քանի մատնաչա բարձրացրեց վարագույրը և մի ուժեղ ձեռք անմիջապես այն բարձրացրեց մինչև վերջ։ Շեմքին հայտնվեց մի գիշերային պարեկ, ատրճանակը ձեռքին։ Դրսում փողոցում մյուս պարեկները գողերի ձեռքերին ծեռնաշղթաներ էին անցկացնում։ «Բայց սա երեխա է», բացականչեց պարեկը, բռնելով Ֆրանչեսկոյի ուսը։ «Ես ոչ մի կապ չունեմ», դողացով ձայնով ասաց Ֆրանչեսկոն։ «Նրանք… ախ, մեղավոր չես. Իսկ ինչպես ես խանութում հայտնվել, գուցե նվեր էր ուզում ստանալ»։ Ֆրանչեսկոն նայեց պարեկի գրպանի լապտերով լուսավորված խանութին։ Նա ամեն ինչ հասկացավ և արյունը սառեց երակներում։ Դա խաղալիքների խանութն էր, Բեֆանայի խանութը։ Սակայն գողերը խաղալիքների համար չէին ուզում մտնել, ոչ էլ էլեկտրական գնացքի։ Նրանց հետաքրքրում էր չհրկիզվող պահարանը, որը հարևան սենյակում էր։ «Ես ոչինչ չեմ հասկանում»։ «Շատ լավ, չես հասկանում, գուցե երազում ես այստեղ ասել»։ «Հետևիր մեզ և աղմուկ մի բարձրացրու, ամեն ինչ ոստիկանատանը կպատմես»։ Եկավ ոստիկանական մեքենան, Ֆրանչեսկոյի նստեցրին երկու գողերի միջև, որոնք որոշեցին հենց այդտեղ վրեժխնդիր լինել տղայից, և սկսեցին արմունկներով ուժեղ հարվածել նրա ուսերին ու կրծքին։ «Դու էլ չես սպրծնի», ֆշշաց գողերից մեկը։ «Ոստիկանատանը կպատմենք, որ մեզ հետ ես, խանութի ճանապարհը դու ես ցույց տվել, մեր վրեժը ոստիկանները կլուծեն»։ «Լռություն», հրամայեց ոստիկաներից մեկը, «թե չէ կհրամայեմ ձեր բերանները կարել»։ «Սինյոր», բաղադրին ասաց Ֆրանչեսկոն, «ես ոչ մի մեղք չեմ գործել, ես ոչինչ չգիտեմ»։ «Լավ, լավ, իսկ հիմա ձայնդ կտրիր, տեսնում եք, նույնիսկ հայտնության տոնի գիշերը չեն թողնում հանգստանանք»։ «Մեզ համար տոն չկա», քմծիծաղեց գողերից մեկը, «մեզ համար բոլոր օրերն աշխատանքային են»։ «Դու երևի ուզում էիր ասել գիշերները», առարկեց ոստիկանը, «իսկ հիմա լռիր և կատակներդ մկների համար պահիր»։ Կես ժամ անց Ֆրանչեսկոն մի ոստիկանի հսկողության ներքո նստած էր ոստիկանատան միջանցքում դրված նստարանին։ Նրան գողերի հետ միևնույն խցում չնստեցրին, որովհետև երեխա էր, բայց որպես հանցագործի կալանավորեցին։ Ֆրանչեսկոն ուզում էր պատմել ամեն ինչ, բացատրել, թե ինչ էր պատահել իրականում, սակայն նրան ոչ ոք չլսեց։ Ոստիկաներից մեկը նույնիսկ քարոս կարդաց նրա գլխին. «Ամոթ քեզ, քո տարիքում դու պիտի քնած լինեիր և երազումդ Բեֆանային տեսնեիր, իսկ դու քաղաքի բաթարագույն հանցագործների հետ խանութ ես թալանում,
Եթե ես քեզ նման որդի ունենայի, ականջները կպոկեի եւ այնպես կապտակեի, ասեմ քեզ, որ հիմար մտքերը գլխիցդ դուրս կթռչեին։ Ֆրանչեսկոն լուր կուտովեց արցունքները, դրանք դառն էին ու աղի։ Հիմա էլ կոկորթիլոսի արցունք է սթափում։ Մյուս ոստիկանը Ֆրանչեսկոին իր սուրճի մնացորդն առաջարկեց եւ դժգոհ մրթմրթաց, կարծես ձանձրացել էր ամեն ինչից։ Ֆրանչեսկոն գլուխը հենեց պատին ու քնեց։